Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտող։ Եթերում կրկին Ռուսաստանը 5 րոպեում հաղորդաշարն է։ 11-րդ դարը ռուսական պատմության համար կարևոր դարաշրջան էր։ Քրիստոնեության ընդունումից հետո կարճ ժամանակահատվածում հին Ռուսիան ոչ միայն վերածվեց ծաղկուն պատմության, այլ նաև դարձավ Սուրբ Աստվածածնի տունը։ Այս իրադարձություններում առանցքային դերակատարություն ունեցավ Յարոսլավլ իմաստունի 3 խոշորագույն տաճարների կառուցման մեծամասշտաբ նախագիծը։ Սուրբ Սոֆիային փառաբանող 3 սպիտակաթույր տաճարներ վերխորացան Կիևում, Պոլսկում և Նովգորոդում։ Սուրբ Սոֆիան Սուրբ Աստվածամոր անուններից մեկն է։ Նովգորոդյան Սուրբ Սոֆիան Ռուսաստանում պահպանված ամենահին քրիստոնեական տաճարն է։ Այն ավելի հին է, քան Փարիզի Աստվածամոր տաճարի, Լոնդոնի Թաուեր ամրոցը ու անգամ Ռուսաստանի մայրաքաղաք Մոսկվան։ Հենց այս մեծագույն տաճարին էլ կնվիրենք այսօրվա մեր հաղորդումը։ Որտեղ Սուրբ Սոֆիան է, այնտեղ էլ մեծ Նովգորոդն է։ Հին սլավոնական ճարտարապետության լավագույն հուշարձաններից մեկը, Նովգորոդի Սուրբ Սոֆիայի տաճարը գտնվում է մեծ Նովգորոդի Կրեմլի տարածքում։ Տաճարը կառուցվել է 1045-ից 1050 թվականներին։ Քարակերտ տաճարի նախատիպը նույն անունը կրող կաղնու փայտից 13 գմբեթներ ունեցող փայտաշեն տաճարն էր։ Ի սկզբանե տաճարն ուներ 5 գմբեթ, 4-ը խորհրդանշում էին աշխարի 4 կողմերը, իսկ կենտրոնի ոսկեզօծ 5-րդը հանդիսանում է ողջ կառույցի սրբագույն կենտրոնը և խորհրդանշում է Սուրբ Հոգին։ Որոշ ժամանակ անց 5 գմբեթներին ավելացել է նաև 6-րդը։ 6-րդ գմբեթով ամփոփվող եկեղեցին տաճարի հոգևոր հայրերի ու իշխանական ընտանիքի անդամների դամբարանն է։ Տաճարի հնագույն գրադարանը իր կամարների տակ պահպանում է հնագույն ժամանակների շատ արժեքավոր գրավոր հուշարձաններ։ Այստեղ գործել է նախնական դպրոց։ Որպես ճարտարապետական կառույց, Սուրբ Սոֆիայի տաճարը կատարյալ է։ Խստությամբ սահմանափակված զսպվածությունը, ներքին հզորությունն ու արտաքին սլացիկությունը այն դարձնում են աստվածային։ Սուրբ Սոֆիա տաճարի հոգևոր ուժը նրա հրաշագործ սրբապատկերներն են։ Աստվածամոր ամենավաղ կերպարներից մեկը Знамение կոչվող սրբանկարն է, որտեղ Աստվածամայրը պատկերված է աղոթելու դիրքում, ձեռքերը դեպի վերև։ Այս սրբապատկերի պատմությունը սերտորեն կապված է մեծ Նովգորոդի պատմության հետ։ Այնքան կարևոր նշանակություն ունեցող սրբապատկեր է, որ տաճարում պահպանվել են ավելի ուշ շրջանի այլ սրբապատկերներ, որոնք պատմում են Знамение սրբապատկերի դերի ու նշանակության մասին։ Մինչ օրս դեկտեմբերի 10-ը նշվում է որպես այս սրբապատկերի օր։ Կենտրոնական գմբեթի խաչի գագաթին է գտնվում աղավնու կապարե արձանիկը, Սուրբ Հոգու խորհրդանիշը։ Այս աղավնին մեծ Նովգորոդի խորհրդանիշներից մեկն է։ Ըստ ավանդազրույցի, 1570 թվականին Իվան Ահեղցարը Նովգորոդում մեծ ջարդ է կազմակերպել, մեղադրելով այս քաղաքի բնակիչներին իր նկատմամբ դավադրություն կազմակերպելու մեջ։ Քաղաքի երկնքում սավառնող սպիտակ աղավնին տեսել է հազարավոր նովգորոդցիների մահը, իջել նստել է եկեղեցու գլխավոր խաչին ու ոսկեզօծելով գլխավոր գմբեթն իր լույսով քարացել է այնտեղ մինչ օրս։ Նովգորոդցիները հավատում են, որ քանի դեռ աղավնին խաչի գմբեթին է, նա պահպանում է քաղաքը երևակայելի ու աներևույթ թշնամիներից։ Երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին Նովգորոդն օկուպացրած իսպանացի զինվորներն իրենց հետ Իսպանիա էին տարել նաև Սուրբ Աղավնով ամփոփված գլխավոր գմբեթի խաչը։ Միայն 2004 թվականին Իսպանիայի թագավորի հետ բանակցությունների արդյունքում հնարավոր եղավ այն վերադարձնել Նովգորոդ։ Հիմա մետաղական հնագույն խաչը զարդարում է Սուրբ Սոֆիա տաճարի խորանը, իսկ ոսկեզօծ գմբեթին փայլատակում է նրա ճշտագույն կրկնօրինակը։ Երկրային ու երկնային աշխարհների սահմանագծին կանգնած Նովգորոդյան Սուրբ Սոֆիան մինչ օրս հանդիսանում է ռուսական ճարտարապետության վերջնականապես ճուսումնասիրված ու խորհրդավոր հոգևոր հուշարձաններից մեկը։ Այսօրվա համար այսքանը, մնացեք խաղաղությամբ, կհանդիպենք։